Բարի երեկո, բարի երեկո սիրելի բարեկամներ, բարի երեկո հարգելի հեռուստադիտողներ։ Հյուրը, որին ուզում եմ ես սիրով այսօր ձեզ ներկայացնել, ինձ համար շատ թանկ ու հարազատ մարդ է։ Մարդ, որը ինձ հետ է օրվա մեջ 24 ժամ։ Եվ նա 70 տարի շարունակ շրջել է աշխարհով մեկ և մարդկանց բաժանել հատկապես հայրությանը շպիտ, ծիծաղ և ուրախություն։ Ես նրան անվանում եմ ծիծաղ բաժանող, այո, նա ծիծաղ է բաժանում բոլորին։ Ընտանիքը սիրող, ընկերություն սիրող, կյանքը սիրող, կինոյի և թատրոնի դերասան, երգիչ, հումորիստ Աշոտ Ղազարյան, դիմավորենք։ Ողջույն Աշոտ ջան, ո՞նց ես։ Լավ, լավ, պարոն Ղազարյան ջան, դու ո՞նց ես։ Լավ, նստի խնդրեմ։ Բարև Աշոտ ջան, ո՞նց ես։ Լավ, լավ, Ղազարյան ջան, դու ո՞նց ես։ Ես անչափ ուրախ եմ, որ դու այսօր իմ հյուրն ես, և ես շատ երկար եմ սպասել մեր այս հանդիպմանը։ Դե, Աշոտ ջան, պատմի մի քիչ քո մասին։ Անկեղծ ասած, Ղազարյան ջան, ես էլ շատ երկար եմ սպասել այս հաղորդմանը, որ նայում էի մեկ-մեկ ծրագրերը ձեր, ասում էի, այ մարդ, տեսնես, կգա մի օր, որ մի օր էլ ինձ կհրավիրի։ Ուրախ եմ այսօր, իսկ ինչ վերաբերում է, թե իմ մասին պատմեմ, ինչ պատմեմ, դու իմ մասին ինձանից լավ գիտես։ Աշոտ ջան, ես շուտ թե ուշ գիտեի, որ անպայման մենք իրար հանդիպելու ենք, մի օր հանդիպելու ենք ու անկեղծ զրուցելու ենք իրար հետ։ Կշփվենք մի քիչ երկար, կզրուցենք։ Ես մի հարց եմ ուզում քեզ տալ։ Դու եկել ես։ Եկել ես, կարող ա մնալու ես։ Չէ, Ղազարյան ջան, ամեն տարի այնքան մարդ ա գալիս Լոս Անջելեսից Հայաստան, այնքան հյուրեր են գալի, բա որ ես գամ, այդ մարդկանց ով ա դիմավորելու, տանելու, հյուրասիրելու, հետներ անցկացնելու։ Ուղղակի ես այս տարի գիտես եկել եմ ու մի քիչ երկար կմնամ երևի, որովհետև ERTN-ի կողմից ես հրավեր ունեմ, պայմանագիր ունեմ կնքած, որ հաղորդում պետք է բարեմ ու երևի մի երկու տարի կմնամ, բայց կգնամ, կգամ, անպայման կգնամ, կգամ, այտենց որ չի լինի, որովհետև ընդեղ էլ ահագին գործեր ունեմ, դպրոցս կա, մի խոսք սկով։ Այդքան բան։ Աշոտ ջան, կարող ես ինձ ասել, ինչով ես զբաղվում։ Կոնկրետ այս պահին զբաղված եմ մայիսի 19-ին կազմակերպող իմ երեկոյին, որը կայանալու է Արբաթ բանկետ-հոլում, նվիրված է իմ ծննդյան տարեդարձին այդ երեկոն։ Իսկ ովքեր են մասնակցելու բացի քեզանից, ինչպիսի երեկոյ ա լինելու դա։ Դե երեկոն լինելու է ստենդափ ծրագիր է իմ կողմից, իրական պատմություններ իմ կյանքից, անեկդոտներ, երգեր երգելու եմ բավականին, բացի դա նաև լինելու է դիջեյ, որը դե քանի որ ուտել խմելները կա, մարդիկ կուզենան պարեն, ուրախան, նաև լինելու է դիջեյ։ Շատ լավ է, իսկ հետաքրքիրը անակնկալներ լինելու է։ Այս դրա մասին էի ուզում ասել, որ անակնկալներ էլ կլինեն, այդ մեկը դե անակնկալը պետք մնա անակնկալ, կգան ու կիմանան, թե դա ինչ անակնկալներ։ Հրաշալի, հրաշալի։ Իսկ Հայաստան երբ ես գնալու ու ինչ ես անելու։ Հայաստան պատրաստում եմ, որ ժամանակներս գնամ մի երկու ամսով, որովհետև այնտեղ ես կապ ունեմ, պահպանում եմ կապը, ես ա գրվում, շատ հետաքրքիր ժամանակակից շատ պիես, գնալու եմ այդ փորձային մասնակցեմ, երկու ներկայացում դեղ երևի կխաղամ, հետո այդ ներկայացումը կբերենք այստեղ, այսինքն ընկերներս հետս կգան և այդ ներկայացումը կխաղանք նաև Լոս Անջելեսում։ Այսինքն քո ընկերների կհրավիրես, ովքեր քո հետ խաղում են այդ ներկայացման մեջ, այստեղ եւ այդ ներկայացում այստեղի հանդիսատեսներ կտեսնի։ Անպայման, անպայման, ասում եմ, անպայման պիտի հրավիրեմ, գան, որ մի հատ լավ իրական տոն լինի, հետաքրքիր ներկայացում։ Աշոտ, մի անկեղծ հարց եմ ուզում տալ ու ուզում եմ, որ դու անկեղծ պատասխանես այդ հարցին։ Գոհ ես դու քո ճակատագրից։ Ճակատագրից ո՞րն է, Ղազարյան ջան, ես գոհ եմ ու փառք եմ տալիս միշտ Աստծուն, ես գոհ եմ իմ Աստծուց, որ ինձ տվել է լավ ծնողներ, որ տվել է լավ մասնակցություն, որը ես սիրում եմ, այսինքն ու դրանով ծառայում եմ իմ ժողովրդին տրամադրությունները բարձրացնելով, տվել է լավ կին, լավ ընտանիք, լավ ընկերներ, մի խոսքով, իհարկե գոհ եմ, ունեմ լավ շրջապատ, և գոհ եմ, որ ես
ամենակարևորը հայ եմ, որ ծնվել եմ Հայաստանում, Երևանում, ու ինձ համար աշխարհի ամենաթանկ ու հարազատ կետը այս աշխարհում, իմ Հայաստանն ու իմ Երևանը։ Աշոտ, գիտեմ, որ դու հրաշալի թոռներ ունես, շատ տաղանդավոր։ Հետաքրքիր է, այդ քո գեներն է, թե տիկին Մելանիայի։ Դեմա ես ասեմ, դու ինքդ որոշի, Ղազարյան ջան, իմ գեներն են, թե տիկին Մելանիայի։ Եթե տիկին Մելանիայի գեները լինեին, պետք է լավ տոլմա փաթաթեին։ Ինձ թվում է, երևի ինձնից անցել որոշ բան։ Լավ, կատակը կատակ, բայց իսկապես ես շատ հպարտ եմ իմ թոռներով, որովհետև ես արդեն ինքս սկսեցի հավատալ, որ գեներ գոյություն ունեն։ Նա հրաշալի երկում է մեծ թոռնիկս, որը իմ սրբությունն է։ Քժվում եմ այդ թոռնիկիս համար, առաջի թոռն է դե։ Եթե հրաշալի երգում ենք, դա շատ սիրունիկ ու լավ աղջիկ է։ Դե լավ երգում է, հիմա շարունակում է ուսումը կոնսերվատորիայում, ասովորում Երևանի։ Մի շարք մրցանակաբաշխությունների է մասնակցում, միշտ շահել է, մի խոսքով, եղբայրն էլ գիտեք լավ երգում է իր, այդ հիմա ուղղակի անցման շրջան է, մի պահ դադար են տվել, որպեսզի ձայնը չկորցնի։ Հետո նորից կշարունակի, որովհետև հրաշալի ձայն ունի։ Այն մեծ մի աղջիկ է, եղբոր ու քույրիկի, մի քույրիկը։ Նա էլ շատ խելոք, շատ կարդացած, շատ առավոտից իրիկուն կարդում է, երբ գալիս էր Հայաստան, ասում էի գնանք խանութներ, ինչ ես ուզում, ինձ թվում էր, պետք է ասել ես ինչ մոլը գնանք, են ինչ մոլը գնանք, տանում էր ինձ խանութ, գրքի խանութ, ու մի փիլիսոփաների մի չգիտեմ ինչ հանճարեր, մարդկանց գրքեր էր առնում, կարդում, հաստման, նա էլ այդ ուղղությամբ է գրում։ Դե իսկ ամենափոքր տղա ես երեխաները, մեկը Աշոտ Ղազարյանը, հրաշալի նվագում է դաշտամոր, մի քանի ամիս է գնացել ու արդեն համերգներ է տալիս ու մեծ հույսեր են կապում իրա հետ, որտեղ իսկապես շատ տաղանդավոր երեխա է։ Իսկ ամենափոքրը երբ ծնվեց, անունը Տեոնա է, մենք Տեա ենք ասում։ Ցավոր ծնվեց, ասում եմ, այ մարդ, տեսնես իմ գեներից բան մնացել է, այս երեխուն ինչ պիտի տամ։ Վերջը, ինչ կար, չկար, լրիվ տվեցին սրան, պարզում է աղակին մնացել էր, էլ երգում է, էլ պարում է, էլ խոսում է, չի թողում ոչ մեկը խոսա։ Դերասան ծնված, հիմա որ դերը տաս, եթե կարդալ իմանա սովորի, երիվ ամենալավ դերասանից լավ խաղա։ Մի պատկերավոր, պատմում բաներ է պատմում, մի չգիտես, ֆանտազիա ունի, երևակայություն ունի, մի խոսքով փառք Աստծո, հետո ասում ես գոհ ես, այս ես թորնիկներ ունեցողը բա գոհ չի լինի։ Հա, բայց Աշոտ ջան, դու միանգամից անցար թոռների, աղջկա դու տղա այդ մասին ոչինչ չխոսացիր։ Չէ, հետո բանն է, որ ասում եմ, որ իմանայի թոռը այդքան քաղցր բան է, միանգամից թոռ կունենայի, չէ, դե թոռներին իսկ պարգևել են հենց այդ տղան ու հենց այդ աղջիկը։ Շատ եմ սիրում իմ երեխաներին, իմ երեխաները ամենակարևորը իմ անունը, իմ պատիվը բարձր են պահել։ Երբեք ես չեմ ամաչել իմ երեխաների համար, թե աղջկաս համար, թե տղայիս համար։ Փառք Աստծո, մի տղա ունեմ, շատ կարգին տղա է, և մի աղջիկ ունեմ, որ մի հրեշտակ աղջիկա, որը ինձ նվերել է այդպես տաղանդավոր բալիկներ։ Աշոտ ջան, ես գիտեմ, որ դու Երևանում դպրոց ունես, շուրջ 15 տարի է երեխաներ գալիս և սովորում են, մի փոքր խոսիր քո դպրոցի մասին։ Հայ, դու հիմա իմ ամենահիվանդոտ կողմին կպար, Ղազարյան ջան, իրոք 15 տարի ես այդ դպրոցը ունեմ, բայց երբ եկա այստեղ ու մի քիչ երկար մնայի, ստոպ եմ տվել, չեմ փակել դպրոցը, որ գնամ արդեն պետք է շարունակվի։ 15 տարի իսկապես լավ երեխաներին կրթում և ոչ միայն դերասաններ, այլ լավ քաղաքացի, լավ մարդ, լավ ընկեր, հետո ճաշակով հանդիսատես ենք մենք սովորացնում երեխեք, որ ամեն բան չլսեն, ամեն բան չնայեն, ամեն ճիշտ բան նայեն, ճիշտ ֆիլմեր նայեն, ճիշտ ներկայացումներ նայեն, կարդան շատ։ Իմ հիմա երեխաները մեծ մասը ֆիլմերում նկարվում են, այդ դպրոցիս երեխաները, թատրոններում խաղում են, մրցանակաբաշխություններում հաղթում են։ Օրինակ դպրոցական տարիներին մենք ես մի ներկայացում էի բեմադրել Սիմվորի բանի մասին, գնացինք Երևանում, առաջ տեղը շահեցինք մենք որպես լավ թատերական ներկայացում, հրավիրեցին Բուլղարիա, գնացինք այնտեղ էլ ելույթ ունեցանք, առաջին տեղը գրավեցին, հետո հրավիրեցին Վրաստան, եկանք նորից առաջին տեղը, մի խոսքով բարձր որակի լավ երեխաներ ենք պատրաստում, որտեղ դասավանդում են, եւ թատերական ինստիտուտից, եւ երկ անցնում են, պար անցնում են, դերասանի վարպետություն, բեմական խոսքը, ես եմ զբաղվում ամեն ինչ հետ իմ բանով անցնում, ես էլ բեմադրություններ եմ անում, մի խոսքով
Շնորհակալ եմ Աշոտյան կներես օրքեսը ընդհատում եմ ուղակի մեզ մոտ հիմա գովազդ է։ Հարգելի հեռուստատիտողներ, գովազդ ARTN-ի եթերում։ Հարգելի հեռուստատիտողներ, ավարտվեց մեր գովազդը, շնորհակալ եմ իմ զրույցը իմ ամենամտերիմ, իմ ամենաթանկ, ամենահարազատ ընկերոջ հետ, որը իսկապես 24 ժամ ինձ հետ է լինում միշտ։ Բայց ժամանակ չի եղել իրար հետ սենց անկեղծ զրուցենք, այսօր ինձ թվում է հազիվ հարմարացել ենք։ Աշոտ ջան, ես քեզ մի հետաքրքիր հարց եմ ուզում տալ։ Դու քեզ երգիչ համարում ես։ Երգիչ որն է, ես երբեք էլ ինձ երգիչ չեմ համարել, ուղղակի փոքրուց սիրել եմ երգել, մարդիկ սիրել են իմ երգը, ովքեր սիրում են, լսում են, ես շատ սիրում եմ երգել։ Ու հատկապես այն երգերը, որոնք ասած խոսքա, չէ, ասում են, այդ դերը իր հակովա կամ այդ երգը իր հակովա, որոնք իմ երգերն են։ Ես այդ երգերը զգում եմ, ես նույնիսկ որոշել եմ մի դիսկ անել երգերի, անպայման ունենակ, որտեղ մարդիկ կան ասում են, Աշոտ, մենք սիրում ենք քո երգերը, արա մի հատ այդպես բան մեր մեքենայի մեջ կդնենք, մենք գոնե մենք կլսենք։ Երգերս է, բացի ինչ նշանակում է երգիչ, ես պրոֆեսիոնալ երգիչ չեմ։ Որ խնդրեմ, մի գեղեցիկ երգ կնվիրես ինձ եւ մեր հեռուստատիտողներին։ Դու շատ սիրուն ես երգում, ես միշտ հավանել եմ քո կատարումները, որտեղ քո երգի մեջ հոգի կա, ջիգեր կա, աղոթի բար կա։ Ուզում եմ մի հատ գեղեցիկ տենց համով երգ նվիրես մեր հեռուստատիտողներին։ Կարող ենք լսել։ Հա, իհարկե, սիրով, ես որ ասեցիր, ես մեր Մհեր Մկրտչյանին հիշեցի, որ ասում են երգ երգի, ասում են իմ երգը, իրա երգել են որսկան աղբերներ, շատ էր սիրում, ասում են երգում ես դու, բայց ընդհանրապես ասում, այսինքն ոնց, որ զորում են, երգում են, հիմա եթե շատ ես զորում, Ղազարյան ջան, թե երգեմ մի երգ։ Քեզ համար բաց է թուրը տան, քեզ այստեղ սիրում են ու սպասում, ամեն անգամ ասում, բարով եկա։ Քեզ այստեղ սիրում են ու սպասում, ամեն անգամ ասում, բարով եկա։ Մոտ կամ հեռու, ուրը որ հիմա ապրում ես դու, այս դու, ուրեմն լավն ես դու, քեզ իմ հոգին կտամ, իմ բարեկամ։ Այս դու, ուրեմն լավն ես դու, քեզ իմ հոգին կտամ, իմ բարեկամ։ Ստեղծեք բարիք, դեք ուղգիտ գոնե մի հայ լինի, ուրեմն կյանքը քո ուրախ կանցնի։ Դեք ուղգիտ գոնե մի հայ լինի, ուրեմն կյանքը քո ուրախ կանցնի։ Մոտ կամ հեռու, ուրը որ հիմա ապրում ես դու, այս դու, ուրեմն լավն ես դու, քեզ իմ հոգին կտամ, իմ բարեկամ։ Մոտ կամ հեռու, ուրը որ հիմա ապրում ես դու, այս դու, ուրեմն լավն ես դու, քեզ իմ հոգին կտամ, իմ բարեկամ։ Այս դու, ուրեմն լավն ես դու, քեզ իմ հոգին կտամ, իմ բարեկամ։
inima aprumes tu, aias tu, urem lavnes tu, kesim hokin katam im barega. Mot kam heru, urvor, ima aprumes tu, aias tu, urem lavnes tu, kesim hokin katam im barega. Aias tu, urem lavnes tu, kesim hokin katam. Այ Աշոտյան, ինչ լավ ես, ինչ լավ տրամադրություն պարգևեցիր ինձ և մեր հեռուստատի տղերին, հրաշալի երկերի, եթե չեմ սխալվում, այս երկի երաժշտությունը տղատ ա գրել, չէ, Արման Ղազարյան, այո, այո, սա իմ Արմանի գրած երգն է, ընդհանրապես ինքը դե շատ-շատ երգեր ունի գրած մեր բոլոր երգի աստղերի մեծ մասը ավելի ճիշտ երգում են, կատարում են իր երգերը. Այո, տղես այդպես ունի, ինքը իր մասնագիտությամբ ուրիշ է, բայց իրավաբանի կրթություն ունի, ունի նաև արևելագետի արաբերենի մասնագետը, բայց սիրում է երգեր գրել, ովքեր էլ ավանում են գասեն իր անգերները, տանում են այդ երգերը երգում են։ Հրաշալի, Աշոտյան, հրաշալի, հրաշալի ես, որովհետև դու ինձ անչափ լավ տրամադրություն պարգևեցիր և մեր հեռուստատի տողներին իհարկե։ Ես միշտ էլ սիրել եմ քո կատարումները, ես հետաք, սա քո տղան ա, չէ՞ գրել երաժշտությունը։ Հա, բա, բա, իմ տղան նոր ասեցի, չէիր լսում Աշոտ, Ղազարյան ջան, չէիր լսում։ Գիտես ինչ, մի հարց եմ ես քեզ համար պատրաստել, հետաքրքիր մարդ ես դու, ամբողջ կյանքում դու չկարողացար մարդկանց պատություն անել, մարդկանց նեղություն պատճառել, նեղացնել, եթե չի ատենցելը պատմետ, ոնց ատենց։ Գիտես ինչ կա, հետաքրքիր հարց տվեցիր, ուրեմն մարդկանց պատություն անել, ով էլ ասես կարա անի, մարդկուն ցավացնել, ով ասես կարող ա ցավացնի, բայց ամենակարևորը մարդուն սիրես, օգնես, նեղ պահին հասնես այդ մարդուն, ես առանց դրա իմ կյանքը չեմ պատկերացնում, մարդկա, որ արտանում ասվամում մի պատություն անեմ, որ ոխ ինչ լավ է գամ, լավս գամ, իսկ ես երբ արտանում եմ ասում, ում մի լավ բան անեմ, որ կամ գիշերը տուն հանգիստ պարկեմ ու քնեմ, պարկ ասո, այդ մի բանն էլ ինձ աստված տվել, ես շատ գոհ ու շնորհակալ եմ իմ աստծուց։ Ես գիտեմ, որ դու Աշոտ ջան շատ ես սիրում քո ժողովրդին, ես պահին ինչ ես դու ցանկանում մեր ժողովրդին, հայ ժողովրդին, դե իմ ժողովրդին ես առաջ հերթին ցանկանում եմ խաղաղություն, ընդհանրապես աշխարհին խաղաղություն, թող իմ ժողովրդը խաղաղ ապրի, որովհետև այս ժողովուրդը ստեղծվել է միայն արարելու, ստեղծելու, լավ մշակույթ, լավ գիտություն, լավ սպորտի ասպարեզում, թող են մարդիկ զբաղվեն իրանց կյանքով, այսինքն խաղաղվի ես երկրագունդ, ես աշխարհը խաղաղվի, մարդիկ խաղաղ ապրեն, էլի քո գործը կանես, անպայման, անպայման։ Աշոտ ջան, ես գիտեմ, որ դու բազմաթիվ պարգևներ, մեդալներ, կոչումներ ունես, խոսի դրա մասին մի փոքր։ Որ գիտես, ունեմ էլ ինչ ես արստում, Ղազարյան ջան, դա մի քիչ անհամեմատ չի լինի իմ կողմից, ասեմ, ես ունեմ, մեն ունեմ, մեն ունեմ, բոլորն էլ գիտեն ինչ ունեմ, բայց դե ովքեր չգիտեն, նրանց համար ասեմ, օրինակ Կորեայում ապրող կորեացիների, բաների, վիետնամցիների համար ասեմ, որ ես արգելի վիետնամցիներ, կորեացիներ, ես հանրապետության ժողովրդական արտիստ եմ, Երևան քաղաքի պատվավոր քաղաքացի եմ, ունեմ Մովսես Խորենացու մեդալ, ունեմ բազմաթիվ մեդալներ, պատվոգրեր, բայց ինձ համար ամենաթանկ ու հարազատը, բոլորն էլ երևի արժանի եմ եղել, որ ժամանակին տվել են, սա այն պահը չէ, որ գնացին, խոսեցին, ասեցին, տվեցին, չէ, գտել են, հարմար տվել են, ես բոլորին դրան չեմ էլ խառնվել, բայց ինձ համար միակ հպարտություն, ամենաբարձր կոչումը այդ կոչումներից, շնորհակալություն եմ ինչ որ տվել են, ամենաբարձր կոչումը դա Երևանի պատվավոր քաղաքացին է, ուրեմն Երևանի պատվավոր քաղաքացին շուտ թե ուշ պետք է Երևանում լինի։ Կներես Աշոտ ջան, դարձյալ մեր ռեկլամի պահը եկավ, պետք է ներկայացնեմ, հետո կշարունակենք մեր զրույցը, եղավ, թե որ մեկ իրար չհասկանանք, ով պետք է հասկանա։ Հարգելի հեռուստատիտողներ, գովազդ մեր եթերում։ Հարգելի հեռուստատիտողներ, ավարտվեց մեր գովազդը, շարունակում եմ իմ զրույցը ինչ շատ մտերիմ, ինչ շատ հարազատ մի մարդու հետ։ Աշոտ ջան, ես գիտեմ, որ դու կին մեծարող, կնամեծար մարդ ես, ինչ կմաղթես մեր կանանց ու աղջիկներին, հայ կանանց, հայ աղջիկներին, ինչ կմաղթես։
Ինչ կմաղթեմ մեր աղջիկներին առողջ լինեն, իրենց ավակներից անպակաս լինեն, ոչ մի հայր ծնող երեխու համար արդյունք չթափի, ոչ մի հայր ծնող վիշտ չունենա, և ոչ թե նա նստի ու սպասի տեսնես տղան կգա թե չգա, համոզված լինի, որ գալու է ու ինքը այդ ժամանակ արդյունքով աչքերով դիմավորելու է տղային. Ես ուզում եմ նաև, որ նրանց ավակները գնան, ծառայեն իրենց հայրենիքին, իրենց երկրին ու խաղաղ երկրով վերադառնան տուն։ Իսկ հատկապես հայ կանանց ես ուղղակի ուզում եմ ասել իմ խոսքը, որ ես սիրում եմ միշտ ասել, որ ինձ թվում է ես ասում եմ բոլոր տղամարդկանց անունից. Ինչ որ ուզեք կանենք ձեզ համար, ինչ որ ուզեք կտանք ձեզ, մենակ են սիրտը չուզեք, այդ սիրտը թողեք, որ սիրենք ձեզ. Ես էլ մեր հայ կանանց։ Գիտես ինչ նա հետաքրքրաշության, այսինքն ուշադրություն լսում եմ քո զրույցը, լսում եմ քո պատասխանները, ու ունես տպավորությունը, որ մենք շատ նման ենք իրար, ու ունես տպավորությունը, որ մենք ամբողջ կյանքում իրար հետ կողք կողքի քայլել ենք։ Գիտես ինչ, ոնց որ մի մարդ լինենք, հա։ Լավ, Աշոտյան, ես գիտեմ նաև, որ դու քո կյանքի ընթացքում շփվել է շատ հանճարեղ մարդկանց հետ, ինչպիսիք են Մհեր Մկրտչյան, Արմեն Խոստիկյան, Խորեն Աբրամյան, նույնիսկ Ավետ Ավետիսյան, Արուս Ասրյան, բոլորի հետ շփվել ես, բոլոր դերասանների հետ մեր հանճարեղ ու մի երկու բան կարող ես իրանց մասին պատմես։ Այո, ես այն երջանիկ մարդկանցից եմ աշխարհի, որ շփվել եմ նման հզորությունների հետ, նման գիգանտների հետ, որի անունները դու նշեցիր իմ համար, Մհեր Մկրտչյան, Խոստիկյան, Խորեն Աբրամյան, նույնիսկ ներկայացում ունեինք Սունդուկյանում, ես այդ ներկայացման մեջ մենք դեռ ուսանող էինք, իմ դասախոսը Վարդան Աճեմյանը տարավ, և մենք դա կուրսով մասնակցում էինք այդ ներկայացմանը, ու խաղում էինք մենք Ավետ Ավետիսյանի, Ասրյանի հետ, Արուս Ասրյանի հետ, Բաբկեն Ներսիսյանի հետ, Սոս Սարգսյանի հետ, ինչքան լավ դերասան, գիտեք, բոլորը մասնակցում էին, Ժենյա Ավետիսյան, Դոնարա Մկրտչյան, բոլորը մասնակցում էին, և ես նրանցից շատ-շատ բաներ եմ սովորել, ու միջև այժմ էլ, երբ նայում եմ նրանց ֆիլմերը, նրանց ներկայացումները, որոնք պահպանվել են, ես էլի սովորում եմ։ Այո, ես հպարտ եմ, որ այդ սերունդի կողքին կանգնել եմ ես։ Աշոտյան, դու պատմեցիր ու ասեցիր, որ կին մեծարող մարդ ես, կնա մեծարող մարդ ես, պատմեցիր են մասին, որ շփվել ես շատ հանճարեղ մարդկանց հետ։ Հիմա դու կարող ես, քանի որ գիտես մեր հաղորդման երևի տեսած կլինես մեր հաղորդումներից մեկ-երկուսը, ֆորմատը այնպիսին է, որ անպայման պետք է պատմես իրական պատմություններ կամ անեկդոտներ։ Հիմա կարող ես մի երկու բան պատմել հետաքրքիր դեպք, ցանկալի է զվարճալի։ Գիտես ինչ, ես դե հիմա էլ, այսինքն եթե պետք է լինում, անում եմ, կանեմ, կրկնօրինակում էի բոլոր դերասաներին ու երկիշտերին, մոտ 60 հոգու կրկնօրինակում էի։ Մի ժամանակ ուրեմն ուսանողներ էինք, ճահել էինք, սիրում էինք կատակներ անել, մի անգամ ուրեմն զանգում եմ բոլոր դերասաների, համարյա ձայնով Խաչպանքյան, Մհեր Մկրտչյան, բոլորի ձայնով, զանգում եմ Խաչպանքյանես տուն, ասում եմ, ուրեմն բանը, իրա ձայնով կնոջ հետ խոսում եմ, ասում եմ, ուրեմն շտապ գալիս ես թատրոն, հետդ բերում ես 300 ռուբլի փող, շտապ եթե չբերես, կխայտառակվեմ, պատվի խնդիր կա, ուրեմն լսի, ինչ եմ ասում արդյոք, 300 ռուբլի շտապ հասցնում ես թատրոն, ես կինը ափալ-թափալ, ուենք էլ եկել ենք թատրոնի մոտ, սպասում ենք, թե տեսնենք ինչ ա լինելու։ Մի քիչ հետո մի հատ տաքսի կանգնեց թատրոնի մոտ, ես կինը բարձրացա վերև, դել մենք չիմացանք ինչ կատարվեց, հետո պատմեցին ինձ ականատեսները, մոտենում ու կուլիստերից Խաչպանքյան դել բեմում փորձանում, սա ասում է, կարպ, կարպ, միրապես է, ինչ է, հեղել ինչ ետու է, ու սկսմա խալ, ոնց թե ասպան, որ ասպեր, որ չբերես կխայտարակվեն, պատվի խնդիր կա, կգործան, ասպա, կարպ, աշյաչի հետու է, ու նորից խաղում է, վերջը, որ շատ աստիպում, գայս ասպա, ինչ է եղել, ասպա, բերեցի, փողը բերեցի, ասպա, ինչ փող, ասպա, որ ասեցիր, չբերեմ, կխորտակվեմ, կգործանվեմ, պատվի խնդիր կա, բերել եմ, ասպա, փող եմ ուզել ես քեզանից, դե Խաչվանքյանը գիտեր, որ ես իրա ձայնով խոսում էի, բան, նայեմ, սկսում է ժպտել, ասում է, դարձյալ այն շրիկան կլինի, այն շրիկան, ես իրական դեպք, ես էլ մի իրական պատմություն պատմեմ իմ մոր մասին, շատ հետաքրքիր կին էր, բարի, ազնիվ, համեստ մի կին էր, ու երեկոները, որ նստում ենք, ես էլ դեռ ամուսնացած չէի, իրար հետ հեռուստացույց էինք նայում, ուրեմն նայում էր, մեկ էլ աչքերը փակվում էին,
սիրահարական ֆիլմ է, զույգերի մասին իրար սիրում են, բան ման sense, որ միջև իրար հաստը։ Ու sense կոնը տանում էր ու քնում էր, մեկ էլ արդ տանում էր, ասում էր, դե չի տեսել ֆիլմը, չի տեսել։ Յա։ Իս աղջիկը մեր ուրիշ տղու հետ, հա։ Այն մարդ, ասում են հիմա sense-ա, մեկ մի օր սրա հետ, մի օր դրա հետ, այս օրը, այնուսի հետ։ Ես էլի միացան, ինչ լավ է, բայ Բալա ջան, այս էս լավ է, իրար էլ շատ սազում եք, սիրուն, համապատասխան զույգ եք, շատ լավ է, ապրեք դուք շատ, ապրեք, ապրեք, սերա, երջանիք, համոնդի ամուստացեք, գնանք կնենք, է այ մարդ, դե գիտեք, որ ամուստանեն արդեն ֆիլմը վերջանում, մի խոսքը մոնոս մասին նավականին պատմություն եք, կամ իր առիթով կպատմեմ։ Սա էլ իմ իրական պատմություններ, շատ հետաքրքիր պատմություններ ունեմ իրական և մորս հետ կապված և ընդհանրապես իրական պատմություններ շատ ծիծաղաշարժ։ Հիմա ժամանակն է աշխատում, որպեսզի դու անեկդոտ պատմես։ Անեկդոտ պատմեմ, ուրեմն մի օր ես դին, այսպես ավանակի հետ, գալիս մտնում է հրապարակ, Երևանի հրապարակ, ու բերում է այս ավանակին այդ հրապարակի մեջքերը մեջտեղը թողում է ու ուզում է գնա, ոստիկանը մոտենում, ասում է, այդ ինչ ես անում, ասում է, օֆիջան, դու 2 րոպե հանգստանում, մի հատ մտնի մի խանութ կամ, ասում է, բայց ես իրա ինչ հանգստանալու տեղը, ո՞վ է տեսել հրապարակի մեջտեղը բերեն ավանակին կանգնացնեն, ասում է, իա, բայց աղունիկներն չեն է տեսեց իրանց համար ֆրֆրում, ասում է, նրանք աղունիկներն են, նրանք խաղաղության, ասում է, խորհրդանիշներ, ասում է, խաղաղության, էլ եմ միացրա աշկերին նայի, կարող ասա կռիվանողա, միրնիմ ջանին։ Շատ լավ, ծանոթ պատմություն է, ծանոթ դեպք է, լավ, ուրեմն Ղազարյան ջան, մի օր այն փոքր մարդիկ էլի, որ կան են Լիլիպուտը, գալիս մտնում է խանութ, ասում է, 7 գրամ պանիր խնդրում եմ։ Ես վաճառողն ասում եմ, չհասկացանք, ձեր ես առնում, ասում եմ, ձեր առնել են կլիներ, որ ասեի կդրտի նոր դուր։ Այդ Ղազարյան ջան, կոմոդ անեկդոտ պատմել չի լինում, էլի, ախր կոմոդ ոնց անեկդոտ պատմեմ, ինչ էլի։ Իրի ջալոց բոլորը տենց են ասում, ասում են, կոներկացյան մենք ինչ պատմենք, հետո մեծ մասնել ասում են, դե իմ անեկդոտները եթերային չէ, են մեջը բաներ կան, լավ, մի հատ կունը մակուր անեկդոտ չկար պատմել, մի խոսքով, այդ շատ ծանոթ բան է ինձ համար։ Հիմա ես պատմեմ անեկդոտ, կուզես։ Ուրեմն 2 հոգի մոտոցիկլետով գնում են, ցուրտ է լինում, շատ ցուրտ։ Այս դիմացի նստողը չի դիմամ, էլ ասում եմ, լսես, ամբողջ ես կրծքավանդակը սառել է, էլ չեմ դիմամ, ինչ անեմ։ Ընկերն ասում է, գիտես, ինչ ես բաճկոնը տանի, պիճակը, թարսակի, ես հետևից կկոշկեմ, գոնե ես մասը տակ լինի, մինչև հասնենք տեղ, տեսնենք ինչ անում, գնում են մի խոսքով սենց հագնում է թարս, քշելով գնում են, ոնց է լինում, բան սանք ենթարկում են վթարի, ջարդ ու խուրկ, բան ման, հիմա միլիցիայի աշխատողները գալիս են, տեսնում են ինչա, ու գալիս են պետին զեկուցել, ու գալիս մեկը ասում, ընկեր պետ, այն մեկը տեղում մահացել էր, այն մյուսն էլ մինչև գլուխը դզին կենել մահացող։ Ինչ ասեմ, Աշոտյան, ես քեչա չա ծրուցելու բաներ ունեմ, որ սենց օրերով կարող եմ հետը ծրուցել, կիսվել, հազիվ առիթ ա եղել, իրար հանդիպել ենք, երեսար երես խոսում ենք իրար հետ, շնորհակալ եմ, որ չմերժեցիր ու եկար ես հաղորդմանը, ինձ թվում ենք էլի կհանդիպենք։ Ես նույնպես շնորհակալ եմ Ղազարյան ջան, ինձ համար էլ մեծ հաճույք էր այսօր քեզ հանդիպել ու սենց անկեղծ ծրուցել, քիչ ա լինում սենց բանել։ Դե, հուսամ, որ մենք նորից կհանդիպենք երևի։ Սիրելի բարեկամներ, ավարտվեց մեկ երեկո նույնպես իմ շատ մտերիմ, իմ հարազատ, իմ արդու հետ։ Հիմա ժամանակն է, որպեսզի ես ասեմ մեր հաղորդման վերջի խոսքերը։ Մեզ համար ամենագլխավոր տոներից մեկը դա կյանքն է և այն պետք է տոնել ամեն օր։ Ապրեք ու գնահատեք ձեր օրն ու ձեր կյանքը։ Միշտ օր հանդիպում, բարեկամներ, բարի գիշեր։